Հումսկ ավանդական բարի խումբ գեղարվեստական ղեկավար Ալեքսանդր Սարգսյան, խնդրեմ մոտեցեք այստեղ Ալեքսանդր Սարգսյան։ Ընդհանրապես Հումսկը մի հինսկ է, ավելի ճիշտ մի գյուղ է Կարնո դաշտում, որտեղից սերում է նաև Ալեքսանդր Սարգսյանը։ Եվ կարծում եմ, որ մենք դեռ Հումսկ ունենք անելու Կարնո դաշտում եւ Մշո դաշտում, եւ բոլոր հայոց դաշտերը պիտի վերադարձվեն հայոց աշխարհին, հայ մարդուն, հայ ազգին, եւ դրա համար այսօր տոկալ եւ ոգով լցվել է դա։ Այո։ Հիմա շնորհակալություն։